Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը գիտական մասով ներառել է 4 հիմնական նպատակակետեր։ Առաջին՝ աջակցություն է ցուցաբերվելու գիտնականների վերջին տարիների գրանցված հաջողությունների հետագա զարգացմանը։ Երկրորդ՝ ներդրվելու են նոր մեխանիզմներ գիտնականների սոցիալական պաշտպանվածության բարձրացման ուղղությամբ։ Երրորդ՝ ընդլայնվելու են երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրերը։ Եվ չորրորդ՝ ստեղծվելու են նպաստավոր պայմաններ գիտական պետական կազմակերպությունների և մասնավոր հատվածի միջև առավել սերտ ու փոխշահավետ համագործակցության համար։ Այդ մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասաց Կրթության և Գիտության նախարարության գիտական պետական կոմիտեի նախագահ Սամվել Հարությունյանը։ Նախ եւ առաջ պետք է ասեմ, որ այսօր արդեն իսկ բավականին նպաստավոր պայմաններ են ստեղծվել հետագա մեր առաջընթացի համար։ Իհարկե կան նաև բազմաթիվ խնդիրներ, որոնք դեռ լուծման կարիք ունեն, բայց այն ինչ որ կատարվել է վերջին տարիների ընթացքում, դա մեզ հիմք է տալիս պնդելու, որ առաջկա տարիներում մեր զարգացման տեմպերը լինելու են քիչ ավելի լավ, քան նախկինում էր եղել։ Մենք վերջին տարիների ընթացքում ստորագրել ենք ավելի քան 30 միջազգային համաձայնագրեր և պայմանագրեր, որոնց շրջանակներում արդեն իսկ Հայաստանի Հանրապետությունը, կարելի ասել, բավականին խորը ինտեգրվել է եվրոպական և համաշխարհային գիտակրթական համակարգ։ Մենք ամեն տարի անցկացնում ենք գիտական ծրագրերի մրցույթներ տարբեր երկրների հետ և միջազգային ծրագրերին հայ գիտնականները բավականին ակտիվ մասնակցում են։ Ֆինանսավորվել են բազմաթիվ ծրագրեր։ Այդ երկրներն են Ռուսաստանը, Բելոռուսը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Գերմանիան, վերջերս ավելացավ նաև Իտալիան և այլն։ Շատ շուտով մենք համատեղ ծրագրեր կսկսենք իրականացնել նաև Չինաստանի հետ։ Առաջկա տարիներին ենթադրվում է գիտական թեմաների ֆինանսավորման ավելացում, մրցույթների ծավալների ավելացում։ 13 թվականին մրցույթային ծրագրերի վրա մենք նախատեսել ենք 1 միլիարդ 810 միլիոն դրամ գումար և ծրագրված է եղել տեղական գրանտային ծրագրերով 130 թեմաներ և միջազգային ծրագրերի շրջանակներում 65 ծրագրեր։ 14-15 թվականին յուրաքանչյուր տարի մենք նախատեսում ենք այս մրցույթային ծրագրերի վրա ծախսել արդեն իսկ 2 միլիարդ 310 միլիոն դրամ գումար։ Գիտական թեմատիկ ծրագրերի ֆինանսավորման հայտերի ընտրությունը արդեն ամբողջությամբ իրականացվում է միջազգային չափանիշային համապատասխան, այսինքն մենք կիրառում ենք անկախ էքսպերտների համակարգը, որտեղ ընդգրկված են էքսպերտներ ոչ միայն մեր երկրից, այլ նաև արտերկրից։ Մոտ 500 ճանաչված գիտնականներ արտերկրից էքսպերտներ ունենք, որոնք ուրեմն մեր էքսպերտային աշխատանքներին մասնակցում են։ Առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում այս տարի կիրառվեց արտասահմանյան փորձագետ խորհրդատուների ներմուծումը և մեր ծրագրերի ունենք ավելի քան 70 ծրագրեր, որտեղ արտասահմանյան խորհրդատու գիտնականներ են մասնակցում և ակտիվ մասնակցում են ծրագրերի իրականացմանը։ Ավելացվել է միջին աշխատավարձը գրանտային ծրագրերում։